Տեղական ինքնակառավարման շենքերում, թաղապետարաններում, բանում կա ԱԱՑ-ի գրասենյակ մի քանի հոգի։ Հիմա թիկունքը ապահովելով մենք մեծ խնդիր ունենք։ Դիվերսիոն խմբեր կան Հայաստանում, լիքը լցված, գնում են Ծիծեռնակաբերդում, գորշ գայլեր են նկարահանում, ես չգիտեմ ինչեր են անում, ու այսքան վստահ պետք չի լինել, էլի, մենակ բանակին թողենք այս նագրուսկայի մեջ, ու ստեղ տերորիստական խմբեր սկսեն աշխատել։ Մենք արտաքին ռազվեդկա, արտաքին հետախուզության պետ ունենք, կամ էլ չունենք, չգիտեմ ոնց ասեմ, որ ավելի սիրուն լինի։ Այս բոլոր մանր հարցեր են, որ մասնագետները պետք է նստեն, քննարկեն, բայց առանց երկրի իշխանության կազմակերպելը հնարավոր չի։ Այո։ Սա անհնար է, սա պետք է կոնկրետ իշխանություն գա, նստի մանրամասն եւ շատ արագ, եւ որովհետեւ ամեն րոպե հասունանում երկրի վրա վտանգ է։